Ո՞ւր ես, արի, ո՞ւր ես, արի, կեղծ կենացի տակ մնացած իմ հին ընկեր։ Մի վախեցիր, որ ես այսքան նեղն եմ ընկել։ Ես ընկել եմ հազար անգամ, բայց արի տես, Հիսուս արքան, մեղավորիս այս անզգամ, միշտ նոր լիցքով, ուժով լեցնում, միշտ եռանդս ավելացնում ու նվաստիս սովորեցնում բարձրանալու ճիշտ արվեստը, աշխարհի հետ կռիվ տալու, ոչ թե դատարկ հոխորտալու, այլ ցավի մեջ իսկ ժպտալու, հա, ժանգոտող տեսակիդ էլ երբևէ չհավատալու։ Ո՞ւր ես, արի, մի ալ արի, ստին հալալ վաղուց դարձած իմ հին ընկեր։ Հուդայի պես հազար անգամ, որ ինձ գրկել, դավաճանիդ պիղծ համբույրով այտս վառել ու մի բան էլ զարմանալով, թե ինչու եմ այսքան սառել, քո տեսակին, փուչ տեսակին, ցավիս լուռ ու մունջ տեսակին, քո աղվեսի դունչ տեսակին, որ շակալիդ, մեր մեջ ասած, շատ ես ազում, բայց այդպես էլ հոգուս բարձր խաղողներին դեռ չի հասնում, որովհետև քո ավելորդ ցածրությունը նկատելի պարզ է դառնում անդավաճան ընկերներիս բարձրությունից, որովհետև նրանց հոգու քաղցրությունը ես ի վերջո տարբերում եմ քո զառամյալ կարծրությունից, որովհետև քո շատ էժան մանրությունը ինձ շատ վաղուց ազատել է քեզ սիրելու բարդությունից։ Իսկ գրված է. ընկերոջդ պիտի սիրես քո անձի պես, բայց արի տես, որ պահեցիր քեզ տանձի պես, քո ցածրորակ կույր ժեխությամբ, չփայլեցիր վառ գանձի պես, որ կոփվում է ընկերոջ հետ ճանապարհով կամ նեղությամբ, այլ պարզապես դու փայլեցիր տանձիդ վայել փուչ ճոխությամբ, սակայն միջից ի հայտ եկող ժանտ նեխությամբ։ Ո՞ւր ես, արի, ճոխ կոստյումի, ճոռ խոստումի տակ մնացած իմ հին ընկեր, արի տեսնեմ քեզ հետ որ մի չարքն էր ղրկել, որ վզովս փաթաթվեցիր ոչ իմ շուրթով, այլ ինքդ քեզ, քո ապրածով, քո արածով ու չարածով անպատվեցիր ու այդպես էլ չհասկացար, որ որպես մարդ ընդհատվեցիր հոգուս բոլոր ճախրանքներում ու սրտիցս լուռ զատվեցիր ու մնացիր քո մատների արանքներում, որոնցով ինձ սկսիր նայել ու այդպես էլ բութ լինելով, հոգուս լույսին մութ լինելով, չհասկացար, որ թե իրոք շատ եմ սահել, բայց երբևէ չեմ սայթաքել, ինձ ամուր է Տերը պահել, այնպես ամուր, որ երբ ընկել, բարձրացրել է էլ ավելի, իմունիտետ ինձ ներարկել ընդդեմ ամեն գոռ ցավերի, որ ի հայտ են ինձ մոտ եկել արդյունքներում քո տեսակի պիղծ դավերի։ Ո՞ւր ես, արի, քեզ քո դրած երազանքի տակ մնացած իմ հին ընկեր, մենակ չասես գնացել էր ու ուրիշի կյանքն էր փրկել։ Հա, փրկելուց որ խոսք գնաց, մերս միշտ է Աստծով փրկվել, չէ՞ որ որդին դեռ չի զրկվել ընկերների ճիշտ տեսակից, որոնք իրենց հոգիները վաղուց ի վեր ազատել են փողի դատարկ փուչ քսակից։ Դե այնպես որ դու պինդ պահիր մորս դեղին չհասցրած խղճիդ փողը, դուր, խիղճն ուր, ու շատ իզուր, որ չես ուտում, ավելի ճիշտ, որ չես ծամում ոտքերիդ տակ փռ փտտող հողը, որովհետև վաղը դու ես դեղ խմելու, որ ընդունակ լինես մի քիչ գիշերները լավ քնելու։ Դե այնպես որ զուր ես ծլկել, ջայլամի պես էն գլուխդ հողում թաղած, իմ հին ընկեր։ Էդ դեմ տված բաց հետույքդ պետք չի գալու, հելո արի, առաջվա պես ընդունակ եմ քեզ ժպտալու։ Գիտես ինչու՞։ Որովհետև գալու ես ինձ մեծարելու, ծափ տալու, երդումներ ես բոլշախ տալու, որ պատրաստ ես կյանքդ տալու, ես էլ ասեմ, որ հաճույք եմ լուռ ստանալու, որ կապիկիդ ժպտալու եմ, բայց արի տես, էլ երբեք չեմ հավատալու։